Հարգելի գործընկերներ, անցնում ենք օրակարգի երկրորդ հարցին, գույքը որպես նվիրաբերություն ընդունելի մասին։ Հարգելի գործընկերներ, ինչպես տեղյակ եք, կարծում եմ շատ Կասկադ համալիրը բոլորիս տարբեր ժամանակահատվածներում հետաքրքրել է և միշտ հարց ենք տվել, թե ինչի անավարտ այդ փոսորակը չի ավարտվում ու տարբեր իրավական խնդիրներ են այդտեղ իհայտ եկել, բայց վերջի ժամանակահատվածում բանակցություններ ունենալով Գաֆեսյան թանգարան հիմնադրամի հետ եկել ենք համաձայնության, որ այդ փոսորակը, որը 2002 թվականի մայիսին նվիրաբերվել էր համանքի կողմից Գաֆեսյան հիմնադրամին, այդ փոսորակը և հարակից տարածքը ամբողջությամբ հետևորդարձնում համանքին, որը որ մենք հետագայում հնարավորություն կունենանք արդեն մասնավոր ներդրողների աջակցությամբ ավարտել այդ փոսորակի աշխատանքները համահունչ այն նույն տրամաբանությամբ, ինչոր որ արդեն կա Կասկադ համալիրը, և որպես այդպիսին տեղ մտադրություն կա, որպեսի ժամանակակից արվեստի մեր թանգարանը, որը որ գտնվում է Մաշտոց պողոտայում, շատ անհարմար վայր, այդ տեղում կունենանք ժամանակակից արվեստի նոր թանգարանի մասնաշենքը, կունենանք նաև ամֆիթատրոն, որը որ հնարավորություն կտա ակտիվացնել Երևանում մեր մշակութային կյանքը, և կարծում եմ ժամանակակից արվեստի թանգարանին արժանավայել տարածք ունենանք։ Մենք ունենք բազմաթիվ ցուցադրման համար տարբեր նկարներ, տարբեր արվեստի գործեր, որը տարածքի սեղության պատճառով հնարավորություն չի լինում այդ ցուցադրումները իրականացնել։ Եվ այս որոշմամբ մենք այդ գույքը ընդունում ենք որպես համանքին նվիրատվությամբ։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել այն մարդկանց, ովքեր որ մասնակցություն են ունեցել այս գործընթացում, շնորհակալություն եմ ուզում հայտնել Գաֆեսյան հիմնադրամին գույքը համանքին նվիրաբերելու, և կարծում եմ մոտակա ժամանակը մենք արդեն, երբ որ վերջնական փաթեթը կունենանք, իհարկե կաշխատենք բոլոր ճարտարապետների հետ, որպեսի հնարավորություն ունենանք ճիշտ առաջարկ ներկայացնելու, որպեսի կարողանանք այդ անավարտ փոսորակը ամբողջությամբ ավարտել ու Կասկադի համալիրը վերջացված կունենանք։ Երևի այսքանը, հարգելի գործընկերներ, այս հարցի հետ։ Հարցերի համար խնդրում եմ գրանցվել։